Ինձ համար ակնհայտ է, որ Արցախի նախագահի վերջին 20 թվականից հետո բոլոր գործողությունները միայն վատթարացրել են Արցախի վիճակը։ Ես միշտ ասել եմ, որ մեզ համար այսօր Արցախում անհրաժեշտ է բացարձակ համախմբում, կոնսոլիդացիա եւ նախկին դերակատար դեմքերը եւ այսօրվա սպասած իշխանությունները պետք է կարողանային գտնել լուծում, որտեղ հստակ լիներ մանավանդած ռազմական իրավիճակում Արցախի մեկ ձայնով խոսելը։ Ցավոք, ներքին բաժանումներն այնքան շատ են, որ այդ ձայնով խոսելը կարծես թե չի ստացվում։